Մեր ապագա կյանքն արարողը երիտասարդներն են։ Նուշիկ Վարսեղյանի կենարար հաղորդումն է Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ, եթերում կենարար հիրիտասարդական հաղորդաշարն է, տաղավարում Նուշիկ Վարսեղյանը։ Այսօրվա մեր զրուցակիցը ես կրթական հիմնադրամի տնօրեն Աշոտ Ավանեսյանն է։ Օրեր առաջ տեղի ունեցավ Արցախի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության նոր կայքեջի շնորհանդեսը։ Կայքեջը ստեղծել են ես կրթական հիմնադրամի ուսանողները նախարարության պատվերով։ Կայքեջին վերաբերող մանրամասները շնորհանդեսին ներկայացրել են Star Systems Web ծրագրավորման ընկերության վաճառքի մենեջեր և հաճախորդների այցելության սպասարկման պատասխանատու Արևիկ Քարամյանը ու նույն ընկերության մենեջեր Շուշան Մարտիրոսյանը։ Հիմնադրամի տնօրեն Աշոտ Ավանեսյանն աշխատանքը որակել է որպես առաջին մեծ նախագիծ պատվեր, որն իրականացրել են իրենց սաները կրթական ծրագրերի շրջանակներում։ Նա միաժամանակ մեր զրույցի ընթացքում անդրադարձել է հիմնադրամի շուրջ 2 տարվա գործունեությանը։ Ես կրթական հիմնադրամը ստեղծվել է 2019 թվականին ռազմավարական նպատակներից մեկը Արցախի գյուղերից երիտասարդների արտագաղթի կանխումն է, բայց ընթացքում այս նպատակը մեծացավ ելնելով իրավիճակից եւ ավելի լայն շրջանակներ ընդգրկեց։ Այսօր մենք զբաղվում ենք հիմնականում IT կրթությամբ, որը լուծելու է բազմաթիվ խնդիրներ։ Առաջերտին լուծում ենք հենց աշխատատեղի եւ հեռանկարային մասնագիտություն ունենալու խնդիր։ Այսօր մեր երիտասարդ Արցախում ապրող պետք է ստանա այնպիսի կրթություն եւ ունենա այնպիսի հնարավորություններ, որ մրցունակ լինի աշխարհի ցանկացած ծայրում ապրող իր հասակակցի հետ։ Երևի այսօր էլ հերթական ապացույցներ ոչ միայն Արցախում, այլ նաեւ ամբողջ աշխարհում շատ քիչ պատանիներ կան 15-18 տարեկան, որ վիճակի լինեն նման որակի աշխատանք կատարելու եւ ունենան նման հմտություններ եւ գիտելիքներ։ Եվ մեր գործնեության հիմնական արդյունքը, այսպես ասած, չակերտավոր մեր պրոդուկտը, դա բանիմաց գրագետ եւ ժամանակակից մասնագիտություն ունեցող երիտասարդն է։ Իր կարճ գործունեության ընթացքում հիմնադրամը հանդիպել է դժվարությունների։ COVID-ն ու Արցախում տեղի ունեցած նախորդ տարվա պատերազմը մեծապես խանգարել են հիմնադրամի բնականոն աշխատանքին։ Նախին չենք արել, սկսելով 2 տարի առաջ իհարկե ընդհատումներ եղան, չենք կարող ասել, որ 2 տարվա գործունեություն ենք ունեցել, պատերազմ, COVID-ը մի ժամանակ մի քանի ամսով ընդհատում տվեց կրթական պրոցեսին։ Այս պահի դրությամբ 4 համայնքներում գործում է ծրագիրը, տարվա մինչև տարվա վերջ 6 պետք է սարքենք, 7-րդը Ստեփանակերտն է եւ այս ամից սկսում է հենց կրթական պրոցեսը Ստեփանակերտում։ Շարունների թիվը առնվազն 120-130 կդառնա մինչև տարվա վերջ բոլոր կենտրոններում։ Կրթական ծրագիրը բաժանված է 3 փուլի։ Առաջի փուլում մենք ենք գնում համայնքներ, շարժական լաբորատորիայի միջոցով մեր մասնագետները շրջում են համայնքներով եւ տեղում են տալիս այդ նախնական հմտությունները, նախնական գիտելիքը եւ պատկերացում ամբողջ ոլորտի եւ առանձին իր ճյուղերի վերաբերյալ, որից հետո կողմնորոշվում են ստանում աշակերտները եւ իրենք ընտրում են իրենց ապագա մասնագիտությունը շատ պարզ եւ ըստ մեզ միակ ճիշտ տարբերակով մասնագիտություն մարդ պետք է ընտրի փորձելով, սիրելով և անպայման իր մոտ ստացվելուց հետո։ Եվ երկրորդ փուլում արդեն պետք է ունենան կենտրոն, որպեսզի բոլոր համայնքներից հավաքվեն մեր շահառուները առաջի փուլը հաղթարած և կան մասնագիտություն ստանալու։ Այդ կենտրոնի հիմնադրման պրոցեսը արդեն սկսել է, ավելի ճիշտ ֆոնդ հայթայթման պրոցեսը սկսվել է, շուտով պետք է հիմնադրման պրոցեսը սկսենք։ Հաջողությունների առումով կրթական ծրագիրը շահառուի համար տևում է 3-5 տարի։ Տվյալ դեպքում մենք ունենք փոքր խումբ, ովքեր 1.5 տարում են հաղթահարել ամբողջ ծրագիրը եւ իրենց ընկերությունն են ստեղծում արդեն։ Ունենք բավականին լուսավոր երիտասարդներ, ովքեր շատ արագ են ամեն ինչի յուրացնում եւ հսկայական գիտելիք են ստանում անհամեմատ կարճ ժամանակում։ Այսօր մենք արդեն ունենք 2 աշխատակից խմբակավար, ովքեր աշխատում են հենց աշակերտների հետ եւ երկուսն էլ մեր աշակերտներն են նախքին ժողովրդավարներ, նույնիսկ մեկի դեպքում ինքը դեռ կրթական պրոցես ասում է, այսինքն ինչ-որ խորացված գիտելիք դեռ
դեր ստանում է, միաժամանակ նաև դասավանդում է ավելի փոքրին։ Նրանցից մեկը Արևն է Քարամյան, հաղորդի գյուղից, մյուսը Բերտաշենից, Մանասյան Սվետլանան, ով արդեն առաջին կուրսի ուսանող է եւ հիմա դասավանդում է հենց Բերտաշենում, շուտով երևի գրաֆիկի հարմարեցնելով համասարանի միգուցե հնարավոր լինի նաև իրենց ստանդարտաբերվածությունը մեծացնել։ Սա արդեն կոնկրետ օրինակ է, երբ որ մեր սանը ստանում է այնքան գիտելիք, որ պատրաստ է գիտելիքը մատուցել եւ փոխանցել ավելի կարծեր սերունդ։ Ես կրթական հիմնադրամն առայժմ աշխատանքների իրականացնում Մարտունու շրջանի մի քանի համայնքում։ Նպատակ կա ընդլայնել գործունեության շրջանակները։ Ստեփանակերտի դեպքում մի քիչ տարբերվում է, այսինքն մենք ի սկզբանե հիմնադրամը հիմնադրելուց առաջ եթե ստեղծում ենք կրթական ծրագիրը, առաջնային պահանջներից մեկը այն էր, որ պետք է ամենից շատ ճկուն լինի եւ ինքը փոփոխության ենթարկվի միշտ պահանջարկից ելնելով։ Սկսած շուկայի պահանջարկից ելնելով փոփոխվում է միշտ կրթական բովանդակությունը, այսինքն մեր մոտ ոչ թե ստեղծում ենք կրթական բովանդակությունը X մասնակետը ունենալու համար, այլ նաեւ մենք մի քանի տարուց շուկայում ինչ մասնակետ կպահանջվի եւ այդ պահանջարկի կազմում ենք եւ փոփոխում ենք կրթական ծրագիրը։ Նաեւ սա վերաբերվում է տեղային խնդիրների, որ գյուղում, որ համայնքում, որ քաղաքում ինչ խնդիր կա, ինչ խնդիր պետք է լուծել առաջնահե եւ ըստ դրա ենք առաջնորդվում։ Ստեփանակերտի դեպքում ուրեմն ինչ խնդիր ունենք։ Բացի նրանից, որ կա առհասարակ ոլորտի գիտելիքների խնդիր, սկսած փոքր տարիքից, ինժեներական կրթության եւ ժամանակակից կրթության առհասարակ հմտություններ տալու խնդիր, կա նաեւ խնդիր, որ Ստեփանակերտը ի տարբերություն մեր մնացած համայնքների, հատկապես գյուղական համայնքների, ունի բավականին պոտենցիալ ժամանակակից կրթություն ստանալու թումո կենտրոն, արմատ լաբորատորիաներ, համասարաններ եւ այլն։ Այսինքն այստեղ առաջացել է պահանջարկ ավելի խորը գիտելիքի։ Այսօր Թումոն, Արմաթը եւ մնացած կրթական հաստատությունները նախնական գիտելիք եւ կարեւոր հմտություններ տալիս են, կողմնորոշում տալիս են եւ դա շատ կարեւոր է, հսկայական գործ են կատարում երկուսն էլ, բայց շարունակության խնդիր կա։ Գիտելիքը մասնագիտություն դարձնելու խնդիր կա եւ աշխատանքի տեղավորվելու խնդիր կա հետագայում։ Դրա համար Ստեփանակերտի դեպքում մեր ընդունելության շեմը ավելի բարձր է 14 տարեկանից, ավելի փոքրերին ուղղակի առաջարկում ենք մասնակցել այլ կրթական ծրագրերի եւ ստանալ այնտեղ նախնական գիտելիքը, որտեվ կարիք չկա երկու անգամ նույն ծախսը անելու։ Եւ այստեղ ինչ եք պատրաստվում անել։ Արդեն մոտ 50 հոգի գրանցված ունեն կրթական ծրագրին։ Իրենց մի մասը, ավելի շատ մեծ մասը գալու են զրոյական մակարդակից, այսինքն նույն առաջին փուլ ուսումնասիրելու են բոլոր ուղղությունները, մասնագիտությունները, հմտությունները ստանալու նորը կողմնորոշվել։ Իհարկե ավելի արագ կտեի, որտեղ ավելի մեծ են եւ ավելի բազա ունեն գիտելիքի, դպրոցական եւ համասարանական նաեւ։ Այն մարդիկ, ովքեր ունեն որոշակի բազա, ենթադրենք ծրագրավորումից ինչ որ դասընթաց են անցել, ինչ որ լեզվի քիչ քանակությամբ դիապետում են, իրենց դեպքում մենք անցկացնելու ենք համապատասխան տեստավորում եւ քննություններ եւ միանգամից սկսելու ենք մասնագիտական դասընթացները։ Մյուս շաբաթվանից ամենայն հավանականությամբ կմեկնարկեն առաջին փուլի դասընթացները, կողմնորոշման փուլի, բացահայտում կոչվող փուլի դասընթացները։ Իսկ մոտ 10 հոգի, եթե չեմ սխալվում, մարդկանց, ովքեր արդեն կողմնորոշում ունեն, իրենց դեպքում պետք է դեռ շարունակենք տեստավորման պրոցեսը, պետք է նոր մարդիկ հավաքագրենք, որովհետև համապատասխան քանակի մարդ ունենանք եւ սկսենք դասընթացները, ովքեր են դասավանդում։ Ուրեմն առաջին փուլի դեպքում մենք արդեն ունենք համապատասխան աշխատողները, դասընթացավար եւ խմբակավարներ, հոգի բավականին փորձ ունեցող դասընթացավար, որը տարբեր կրթական համակարգերում արդեն աշխատել է։ Աննա Մուսայելյանը, ով նախ մինչեւ Ստեփանակերտի կենտրոնի հիմնադրումը դասավանդում էր մնացած համայնքներում Մարտունու շրջանի, Արմաթի խմբակավար է հանդիսացել, տեխնոլոգիական համալսարանի ուսանող է դեռ այս պահին 4-րդ կուրսի, բայց բավականին փորձ ունի նաև կրթության այլ մոդելներում կրթություն ստանալու, IT կենտրոնի առանձին դասընթացներ, Թումո եւ այլն։ Մնացածները կարելի ասել սկսնակ են։ Հիմնականում շատ կարևոր է, որ մենք խմբակավարների դեպքում, ովքեր դասավանդողներ չեն հանդիսանում անմիջապես, մենք առաջերտին ուշադրություն ենք դարձնում այլ անհատական եւ մարդկային որակների, որովհետեւ մեզ անհրաժեշտ են մարդիկ, ովքեր իրենց հետևից կտանեն այդ ամբողջ խումբը, ովքեր օրինակ կլինեն, ովքեր առաջնորդ կլինեն ինսաների համար եւ ունեն մեծ պոտենցիալ սովորելու եւ կայանալու որպես համոտ մասնագետ։ Երկրորդ փուլի դեպքում, երբ խոսքը գնում է մասնագիտական խոր դասընթացների մասին, այստեղ մեզ պետք են պրոֆեսիոնալներ։ Պրոֆեսիոնալ առաջերտին համաշխարհային շուկայի պահանջարկին համապատասխան պրոֆեսիոնալներ, որոնց վարձատրությունը, եթե փորձենք մեր աշխատող
պահել բավականին բարձր է եւ անիմաստ ծախս կլինի, որովհետեւ մենք նույն մասնագիտության դասընթաց անընդ մեջ չենք ունենում եւ ունեցած դեպքում էլ 5-6 խմբով 100-200 հոգի չենք ունենում, որինք ամբողջ օրվա զբաղվածություն ունենան։ Դրա համար մենք հրավիրում ենք եւ շատ հետաքրքիր լուծում ենք տվել, քանի որ շատ ուղղություններով նաեւ այդ պրոֆեսիոնալների բացակայության խնդիրը կա Արցախում։ Լուծումը հետեւյալն է. Այստեղ գտնում ենք լավ փորձ ունեցող, պրակտիկ աշխատանքային փորձ ունեցող մարդու տվյալ մասնագիտության, գտնում ենք X տեղից, ՀՀ-ից կլինի, թե ընդհանրապես այլ երկրից լինի, բարձր կարգի պրոֆեսիոնալ, եւ իրենք համատեղ վարում են դասընթացը։ Հիմնական դասընթացավարի վրա դա շատ քիչ ժամանակի կորուստ է։ Եթե 10 ամիս է տևելու դասընթացը, ինքը ֆիզիկապես 2-3 անգամ մի քանի շաբաթով կգա եւ հետ կգնա, ընդ որում քիչ զբաղվածությամբ կկարողանա նաեւ իր աշխատատեղում հիմնական աշխատել։ Աշոտ Ավանեսյանն ասում է, այս ամենը հավասար կլիներ զրոյի, եթե չունենային պատվերներ եւ արդեն նույնիսկ իդեմս կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության eduk.nk.am կայքեջի սպառվող արտադրանք։ Պետք է մենք հստակ բաժանենք մեր արդյունքը ինչն է, ինչ պիտի ունենանք։ Ես կրթական հիմնադրամը որևէ պատվեր չի ընդունում, մենք ոչ կոմերցիոն ընկերություն ենք, մենք շատ չհետապնդող ընկերություն ենք, մենք միշտ ծախսելու ենք։ Թե որտեղից ենք ծախսելու, այս հարցով մենք ունենք մեր պատկերացումները։ Եթե 5 տարի հետո մենք ունենանք հարյուրավոր շրջանավարտներ, ովքեր կայացած մասնագետներ, իրենց ընկերություններն են եւ այլն, վստահաբար կարող եմ ասել, որ մենք ֆինանսի խնդիր չենք ունենա, իրենցից յուրաքանչյուրը կունենա իր ներդրումը կրթության մեջ։ Այսօրվա դրության բախտյուրները տարբեր են, սկսած կրթության նախարարությունից, որ մեր հիմնական գործընկերն է, մինչև Վանհատ նվիրատուններ։ Արդյունքը պետք է լինի Start Systems-ի նման թիմերը եւ ընկերությունները, ովքեր այսօր հանձնեցին կրթության նախարարության պատվերը։ Սա մեր երրորդ փուլն է, որը այդքան էլ կրթական չէ, ինքը ավելի շատ բիզնես ինկուբացիա է, երբ որ մենք մեր արդյունքը, մեր շրջանավարտը, արդեն կրթության տված շրջանավարտը, առաջին երկրորդ փուլը կրթական է մեր մոտ, պետք է սկսի աշխատել։ Մեխանիզմները տարբեր են։ Ընկերություններ հիմնադրելը, թիմեր ստեղծելը մի քիչ խնդրահարույց է այս փուլում, որովհետև յուրաքանչյուր ընկերությունում եւ պետք է եւ պրոֆեսիոնալ եւ որոշակի փորձ ունեցող եւ սկսնակ։ Մեր դեպքում հիմնականում բոլորը սկսնակ են լինում, դրա համար մեզ օգնության հասնում մեր գործընկերները, այսի ոլորտի ներկայացուցիչները ՀՀ-ում եւ ոչ միայն, ովքեր պատրաստ են արտապատվիրում կատարել, ովքեր պատրաստ են հերավար աշխատանքային դիրույթներում այստեղի աշխատանքի վերցնել մեր շրջանավարտներին, որը որոշ ժամանակի ընթացքում իրենց կտա այդ փորձը եւ պրոֆեսիոնալ գիտելիքները։ Այսինքն, եթե ընդհանուր նայենք մեր ծրագրին եւ տված արդյունքներին, կրթությունը միշտ էլ տալիս է երկարաժամկետ արդյունք։ Կրթության շոշափելի արդյունքը միշտ երկարաժամկետ է։ Մենք արդյունք կունենանք մեր ունեցած ծրագրում 4-5 տարի հետո սկսման պայծ, այսինքն այս պայծ սկսած 2-3 տարի հետո շոշափելի արդյունք, բայց հսկայական արդյունքը, որը լուրջ անդրադարձ կունենա ամբողջ պետության վրա, դա 15-20 տարվա մասին է խոսքը առնվազն, երբ որ միջազգային շուկան լցված լինի պրոֆեսիոնալներով, արցախցի պրոֆեսիոնալներով, եւ իրենք այնտեղ ինչու՞ չէ նաեւ կանոններ թելադրեն։ Սա երկարաժամկետ քրտնաջան եւ բարդ աշխատանք է, հույս ունեմ մինչեւ վերջ կդիմանանք, կգտնվեն մարդիկ, ովքեր պես հիմա նաեւ ապագայում կաջակցեն մեզ, իհարկե խնդիրները գնալով մեծանում են եւ ծավալները մեծացնելով մենք նաեւ ռեսուրսների խնդիր ենք ունենում։ Փառք Աստծո, մինչեւ հիմա անհրաժեշտ բոլոր ռեսուրսները գտել ենք, թե մարդկային, մասնագիտական, ֆինանսական, եւ այս սկզբունքով էլ հիմնադրել ենք հիմնադրամը, հիմնադրել ենք մարդկային կապիտալի վրա, մասնագիտական կապիտալի վրա, որը միշտ էլ գեներացնում է թե ֆինանսական արդյունքը, թե նոր մարդկային կապիտալի տեսքով, մասնագիտական տեսքով արդյունքը։ Ամենամեծ ռեսուրսը մարդկային կապիտալն է, մասնագիտական կապիտալը, ասում է Աշոտ Ավանեսյանը, եւ զրույցն ամփոփելուց առաջ ընդգծում, որ իրենք այդ ռեսուրսը հայտնաբերելու եւ անհապաղ գործի դնելու սկզբունքով են առաջնորդվում։ Եթերում կենարար հաղորդաշարի հերթական թողարկումներ, այսօր վամեր հյուրը ես կրթական հիմնադրամի տնորեն Աշոտ Ավանեսյանն էր։ Տաղավարում հաղորդաշարի հեղինակ և վարող Նուշիկ Բարսեղյանն էր, ռեժիսորական վահանակի մոտ Ավետ Բադալյանը։ Մեզ կարող եք լսել ամեն չորեքշաբթի FM 102 և 3 հաճախականությամբ Արցախի հանրային ռադիոյի եթերում։
Հակարդությունն ազատության ոսկե դուռը բացելու բանալին է, ասել է մեծերից մեկը։ Այդ բանալին ունենալու պայքարի մեջ է երիտասարդությունը։ Մինչ նոր հանդիպում։